Հարգելի հայրենակիցներ, սիրելի հետևորդներ, ընկերներ, գործընկերներ, ակտիվ քաղաքականություն վերադառնալուց հետո ոչ միայն փորձում եմ ձևավորել իմ աշխատանքային գործունեության նոր ավանդույթներ, այլ նաև վերագնահատել և վերադարձնել մեր հին շփման ձևաչափերը, այդ թվում լայվ ձևաչափով ձեզ տեղեկացնելու իմ պարտավորությունը և ցանկությունը Նիկոլ Փաշինյանի արտաքին և ներքին քաղաքական անցուդարձի, շարժերի, ելույթների մասին, ուստի համարենք, որ վերադառնում ենք նաև այս ձևաչափով ձեզ հետ շփման և այսօրվա առիթը, ինչպես վերնագրել եմ այս լայվը, Բրյուսել է Նիկոլում, որտեղ է նա մեզ գցում։ Քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցավ Global Gateway 2025 ֆորումին։ Այդ ֆորումը կազմակերպված է Եվրոպական հանձնաժողովի կողմից, երկու բառ այն մասին, թե ինչ է իրենից ենթադրում Global Gateway ծրագիրը և ինչի մասին է ֆորումը, որպեսզի հասկանաք, թե ինչի մասին է իրականում խոսել Նիկոլ Փաշինյանը, ինչ հերթական ցնդաբանությունների, ստերի, դատարկամտությունների դոզան նա սրսկեց այսօր տեղեկատվական դաշտ։ Ուստի նախապես այս անտիվակցինան, այս վակցինան, այս անտիդոտը խնդրում եմ ընդունեք Նիկոլ Փաշինյանի ելույթը լսելու և հետո պետական պրոպագանդիստների ուղեղ լվալու մեքենային չենթարկվելու համար։ Եվ այդպես Global Gateway ծրագիրը Եվրոպական միության կողմից մեգա նախագիծ է, որի նպատակն է տարբեր մայրցամաքներում իրականացնել եվրոպական ֆինանսավորմամբ լոգիստիկ ծրագրեր, ծրագրեր, որոնք կոմունիկացիոն, ճանապարհային, թվային, էներգետիկ նշանակություն ունեն և նաև եվրոպական տնտեսական շահերի առաջ մղման գործիք են։ Այս մեգա ծրագիրը ստեղծվել է ի պատասխան չինական մեկ ճանապարհ, մեկ գոտի, One Road and Belt ծրագրին։ Գիտեք, Չինաստանը ունի իր մեգա պրոյեկտը, որ իրականացնում է Աֆրիկայում, Ասիայում, Հարավային Ամերիկայում, Եվրոպայում և այլն, էլի լոգիստիկ պրոյեկտ է։ Եվրոպացիները մի քիչ ուշացումով, բայց ժամանակին մի քանի տարի առաջ առաջարկեցին իրենց սեփական պրոյեկտը, 2023 թվականին եղավ այդ Global Gateway ծրագրի ներկայացումը և առաջին ֆորումը։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանը այսօր ելույթ ունեցավ այդ ֆորումի ընթացքում և մի քանի հարցերին կուզենամ անդրադառնալ, որպեսզի հասկանաք, թե որտեղ է նա մեզ խաբում և որտեղ է խաբում եվրոպացիներին։ Առհասարակ Հայաստանի իշխանությունների արտաքին քաղաքական բրենդը, գիտենք, հակառուսականությունն է առաջի բրենդը և երկրորդը դա Խաղաղության խաչմերուկ անվան տակ վաճառվող Սյունիքն է փաստացի, եթե չասեմ ամբողջական Հայաստանը։ Եվ այս տեսակետից ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Եվրոպական միությունը Հայաստանում Global Gateway ծրագրի շրջանակներում իրականացնում է հետևյալ երեք պրոյեկտները, որոնց մասին իրենց պաշտոնական կայքում զետեղված է։ Պրոյեկտ համար առաջին՝ Սիսիան-Քաջարան ճանապարհ, որը լինելու է Հյուսիս-Հարավ միջանցքի մի մասը, 70 կիլոմետր երկարությամբ նոր ճանապարհի կառուցում, ներառյալ Բարգուշատ թունել 8-6 կիլոմետր և այլն։ Երկրորդ ծրագիրը Սյունիքում, ուրեմն, լոգիստիկ և մաքսային նոր կենտրոնի կառուցումն է, ազատ տնտեսական գոտի կենտրոն, և երրորդ ծրագիրը Երևանում մաքսային և լոգիստիկ կենտրոնի կառուցումն է։ Այսինքն Եվրոպական միության ծրագրի շրջանակներում այս Global Gateway նախագծով իրականացվում են երեք պրոյեկտներ։ Դեպ սրա մասին մի քիչ ավելի մանրամասն հիմա պատմեմ։ Այս երեք պրոյեկտի մասին է խոսքը գնում և եվրոպական տարբեր բարձրաստիճան չինովնիկներ, վերջերս նաև Եվրոընդլայնման հարցերով հանձնակատար Մարտա Կոսը, մինչ այդ Ուրսուլա վան դեր Լեյենը, մինչ այդ էլ նախկին ղեկավար Շարլ Միշելը ասում են մեծ ներդրումային ծրագրերի մասին, 2.6 միլիարդ էին խոստանում 4 տարի առաջ, հետո դա դարձավ 2.5 միլիարդ ընդամենը, այսինքն իջավ գումարը, ոչ թե գումարվեց նախկին խոստումանը։ Եվ խոսքը գնում է այն մասին, որ այս հիմնական ծրագրերի վրա է գնալու եվրոպական ֆինանսական ներդրումները։ Ինչպես տեսաք, Երևանում լոգիստիկ կենտրոն, Սյունիքում եւ Հյուսիս-Հարավի 70 կիլոմետրանոց ճանապարհի հատված, որևէ առնչություն եվրոպական այս ծրագրերը չունեն Նիկոլ Փաշինյանի կողմից գովերգված եւ վաշինգտոնյան, այսպես ասած, տրիպ ուղու կամ Տրամպ ուղու, ավելի ճիշտ, եկեք կոչենք դա Տրամպ ուղի, չկրկնենք բնականաբար ադրբեջանական նարատիվը, հասկանանք, որ ադրբեջանական նարատիվը Զանգեզուրի միջանցք հանդուրժվում է իրականում եւ տեղ է գտել միջազգային խոսույթում Նիկոլ Փաշինյանի պատճառով, բայց մենք օգտագործենք Տրամպ ուղի։ Ինքն Տրամպ ուղու հետ կապված որևէ ենթակառուցվածքային ներդրումային հեռանկար Եվրոպական միությունը այս ծրագրով չունի։ Հետևաբար հարց, եթե Տրամպ ուղին այդքան լավ բան է եւ այդքան մեծ ֆինանսական բարգավաճային հեռանկարներ ունի մարդկանց համար, տնտեսության համար, այդքան կարևոր է բուն եվրոպական տնտեսության համար, ոչ թե միայն թուրքալեզու պետությունների եւ հատկապես Թուրքիայի համար, ինչու եվրոպական ներդրումներ այս ուղղությամբ չեն բանակցվել եւ եվրոպական պաշտոնական ծրագրերի մեջ կա հյուսիս-հարավ, Սյունիք-Քաջարան հատված եւ Սիսիան-Քաջարան հատված եւ չկա, այսպես ասած, Թրամփ ուղու հետ կապված որևէ ներդրումային խոստում։ Նիկոլ Փաշինյանը իր ելույթի մեջ հմտորեն շրջանցեց այդ փաստը, որ եվրոպական ծրագրերը Հայաստանում այդ Global Gateway նախագծի շրջանակներում իրականացվում են առանձին, այսպես կոչված իր Թրամփ ուղու վաշինգտոնյան ձեռքբերումից չակերտավոր եւ նա նաև խուսափեց խոսել այն մասին, թե Եվրոպական միությունը ինչքան գումար է իրականում արդեն ներդնել Հայաստանում։ Ի դեպ, այստեղ եւս մեկ խնդրանք մեր լրագրող գործընկերներին, խնդրում եմ դիմեք Հայաստանի ֆինանսների նախարարություն, նորից դիմեք, գիտեմ ձեզանից ոմանք դիմել են, եւ Հայաստանում Եվրոպական միության ներկայացուցչություն պահանջելու համար, խնդրելու համար, հայցելու համար, նայած ում ոնց, տեղեկատվությունը, թե այդ խոստացած 2.5 միլիարդ եվրոյից այս պահի դրությամբ ծրագիր առ ծրագիր ինչքան փող է իրականում ներդրվել Հայաստանում։ Այդ եվրոպական խոստացած 2021 թվականին 26 միլիարդ, 2.6 միլիարդ, 2025 թվականին 2.5 միլիարդ։ Դա նույն փողն է, պարզապես պակասեցրել են, բայց քանի որ կարծում են, որ հայ ժողովուրդը լոխ է, կներեք, այդ գումարները պարբերաբար կրկնելով տպավորություն է ստեղծում, որ պլյուս էս, պլյուս էս, պլյուս էս այդ գումարը միասին է։ Իրականում այդ գումարը միասին չի։ Եվ ամենամեծ հարցը հիմա այս ուղղությամբ հետևյալն է, որտեղ են այդ ներդրումները, որքանով են այդ գումարները ներդրված, ինչպես են ընթանում այդ ծրագրերը Global Gateway մեգա նախագծի շրջանակներում Հայաստանին վերաբերող ծրագրերը ոնց են ընթանում։ Սրա մասին Նիկոլ Փաշինյանը ասաց զրո խոսք։ Եվ մենք որպես հայ հասարակություն տեղյակ չենք, թե այդ եվրոպական միջոցների որ տոկոսն է այլևս ներդրվել եւ ինչպես են ընթանում այդ մեգա նախագծերը։ Ես ձեզ հավաստիացնում եմ իմ փորձից ելնելով, որ այդ ծրագրերը թեր կատարվում են, ինչպես ամեն ինչ, ինչ կապված է Նիկոլ Փաշինյանի կառավարության հետ, ինչպես թեր կատարվում է ՍԵՊԱՆ, ինչպես թեր կատարվում են բազմաթիվ այլ կարևոր բարեփոխումային կամ ներդրումային ծրագրեր։ Ուստի կասկած չունեմ, որ կամ ձեզ ցրելու են, հարգելի լրագրողներ, Ֆիննախից կամ եվրոպական դեսպանատնից, կամ էլ եթե տան իրական թվերը, դուք ինքներդ կտեսնեք, թե ինչ խայտառակ վիճակ է այդ 2.5 միլիարդանոց խոստացված ներդրումային փաթեթից։ Ի դեպ, սա էլ ուզում եմ անպայման իմանաք, որ այդ 2.5 միլիարդանոց փաթեթի մեջ դա նվեր չի, մաքսիմում ինչ որ լինելու է գրանտային միջոցների տեսքով, որպես դրամաշնորհ, այսինքն անհատույց փող, դա մոտ 200-250 միլիոն եվրո է։ Մնացած գումարը, 2 միլիարդից ավել գումարը, որ խոստանում են ներդնել, լինելու է, այո, ճիշտ կռահեցիք, արտաքին պարտքի հաշվին։ Դա լինելու են վարկեր կամ եվրոպական գարանտիաներով մասնավոր բանկերից վարկեր, այսինքն ֆինանսական գործիքները, որպեսզի լավ հասկանաք, գուցե ինֆորմացիան ծանրաբեռնում եմ ձեզ տեղեկատվական առումով, բայց ուզում եմ բացատրեմ, որպեսզի լավ հասկանաք ինչ է կատարվում իրականում։ Եվրոպական գումարները գալիս են կամ դրամաշնորհների տեսքով գրանտեր, այս դեպքում 10%-ից ավել դա չի լինելու, մնացած հսկայական 90%-ը լինելու են կամ ուղիղ վարկեր եվրոպական միության տարբեր ֆինանսական ինստիտուտներից կամ եվրոպական գարանտիաներով վարկեր մասնավոր բանկերից։ Այսինքն այդ ամենը լինելու է վարկ, պարտք եւ մնալու է, կներեք, մեր պարանոցին, մեր վզին որպես արտաքին պարտքի հերթական աճ, որը իրականում չի բերելու, արդեն բոլորս գիտենք, որ Նիկոլը ունակ չի որևէ կոնստրուկտիվ, կառուցողական, ինստիտուցիոնալ փոփոխության, որ բերելու է արտաքին պարտքի աճի եւ մնալու է մեր վզին։ Դրա համար այս փողերի մասին հաշվետվություն պահանջելը ոչ թե մովետոն է, տիպը մեզ նվեր են տալիս, մենք դեռ անուն ենք կպցնում, չէ, բացարձակ, սա մեր երեխաների, մեր թոռների մասին մտածելու մտահոգություն է, թե ոնց ենք մեր այսօրվա իշխանությունները մեր երեխաների ապագայի հաշվին հսկայական անարդյուն պարտքեր վերցնում, անարդյունավետ ծախս անում, կայֆը վատ անում, իրենց պաշտոնական դիրքերը չարաշահելով, իսկ դրա գումարը վճարելու է ժողովուրդը։ Հաջորդը, կամ ֆիքսեցինք, Նիկոլը գնաց Բրյուսել, կոնկրետ ծրագրի նվիրված այդ Global Gateway մեգա ծրագրին նվիրված ֆորումին ելույթ ունեցավ, որ չխոսեց ոչ մի խոսք, թե այդ ծրագրով կոնկրետ Հայաստանում իրականացվող ուղղությունները, նախագծերը ինչ փուլում են, ինչքան գոհացնում, ոչ, զրո պրակտիկ ինֆորմացիա, թեպետ առումով ասելիք չունի, վստահ եմ։ Երկրորդը, նա խոսում էր կրկին խաղաղության մասին չակերտավոր, որպես կայացած փաստ, անգամ օգտագործվեց established peace ձևակերպումը, համապատասխան թարգմանությամբ, եւ այստեղ ակնհայտ է, որ նա եւս խաբում է, որովհետեւ մեր տարածաշրջանում եւ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ չկա կայացած խաղաղություն, established peace, կա խաղաղության անվան տակ վաճառվող մուլյաժ, խաղաղության մուլյաժ, որը ընդամենը, այսպես ասենք, Ալիևի այս պահի դրությամբ չակերտավոր բարի կամքի դրսևորում է, ինչը հետևանք է Նիկոլի տված խոստումներին, այսպես ասած։ Նիկոլը բան է խոստացել, Ալիևը չի կրակում, անունը դրել են խաղաղություն, նախաստորագրել են մի թղթի կտոր, որի մասին անգամ Ադրբեջանն ու Թուրքիան վերջերս կայացած թուրքալեզու պետությունների կազմակերպության գագաթաժողովին անգամ բառ չեն ավելացրել այդ եզրափակիչ փաստաթղթում։ Այդ մասին ես գրել եմ այսօր իմ Facebook-ում, վերլուծել եմ, ում հետաքրքիր է, խնդրում եմ վիդեոյից, լայվից հետո մտեք տակի պոստը եւ կարդացեք ինչի մասին է խոսքը։ Այսինքն Ադրբեջանին եւ Թուրքիային ընդամենը Սյունիքն է պետք, եւ դա 100%-անոց ճշմարտություն է, խաղաղություն չկա եւ Նիկոլի օրոք չի լինելու։ Հաջորդը, Նիկոլ Փաշինյանը, այսինքն խաբում է, խաբեց նորից, որ կա established peace կամ այսպես ասած խաղաղություն են իրենք արդեն հաստատած, հաստատված խաղաղություն, հա, խնդալու է։ Մյուս սուտը այն էր, որ, այսինքն կեղծիքը եւ մանիպուլյացիան այն էր, որ նա խոսում էր Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունների մասին, որ այդքան, կներեք, տենց գովազդվում է, ուռճեցվում է Հայաստանում, վաճառում են որպես եվրոպական հեռանկար, Եվրոպական միության եւ այլն։ Ի դեպ, այս հարցով, եթե մոտ օրերին որևէ լրատվամիջոց ինձ հրավիրի տաղավար, խնդրում եմ, որ ինձ անպայման հարցրեք Բարսելոնա կատարած ԵԺԿ-ի գործունեության շրջանակներում իմ աշխատանքային այցի մասին, որոշ տվյալներ ես ձեզ կպատմեմ, ինչ է կատարվում իրականում, ինչևէ։ Նիկոլ ասում է, աննախադեպ են հայ-եվրոպական հարաբերությունները ու զրո բառ է ասում այն մասին, որ Հայաստանը ուզում է միանալ Եվրոպական միությանը։ Այսինքն այն խոսույթը, որ նա Հայաստանի ներսում ծախում է հայ ժողովրդի վրա որպես Հայաստանի եվրոպական հեռանկար, այդ լապշաները, մակարոնները, այդ ֆուզիլիները եւ իտալական բան խմորից պատրաստված այլ գեղեցիկ մակարոնեղենը կախում է մեր ականջներին, դրսում դրա մասին չի խոսում։ Հարց կառաջանա, թե ինչու։ Ասեմ ինչու չի խոսում, որովհետև դրսում այդ խոսույթը ոչ միայն պոպուլյար չէ, ոչ միայն անլուրջ է, այլ նաև վնասակար հենց Եվրոպական միության համար։ Ինչու՞։ Եվրոպական միության քաղաքացիները, անդամ երկրների քաղաքացիները իրանց մեծամասնությամբ դեմ են Եվրոպական միության ընդլայնմանը, առհասարակ, են էլ նման մուխանատ տարածաշրջան, ինչպիսին Հարավային Կովկասն է, են էլ հատկապես Հայաստանի պարագայում։ Եվրոպական պոլիտիկները, քաղաքական գործիչները սիրում են գալ Հայաստան, լոլոներ կարդալ ձեր եւ մեր ընդհանուր եվրոպական ապագայի երազախաբության մասին, այնինչ իրականում իրենք իրենց երկրներում դա ասել չեն կարող։ Չեն կարող կամ թաքցնում են, ինչու, որովհետեւ իրենց ընտրողները Բրյուսելում, Մադրիդում, Բեռլինում, Փարիզում, Աթենքում, Վարշավայում, Սոֆիայում, ամենուր դեմ են այդ ընդլայնմանը։ Եվ այն քաղաքական ուժերը, որոնք դրա մասին կխոսեն Եվրոպայում, կկորցնեն ձայներ։ Եվրոպացիք շատ լավ իմանալով, որ իրենց ընտրողները երբեք կողմ չեն լինելու Հարավային Կովկասի, այն էլ Հայաստանի հետագա անդամակցությանը, այն ընտրողները, որոնք դեմ են հատկապես այս պահի դրությամբ Ուկրաինայի անդամակցությանը, նույն Բալկաններում հեռանկարներ ունեցող այդ 6-7 անդամության հայտ տված երկրներից 1-2-ը կարող են ունենալ հեռանկարներ, եվրոպացիք դեմ են, Եվրոպական միությունը դա լավ գիտի, իր սահմանում նման հեքիաթ պատմել չի կարող, որովհետև կարող է հենց հաջորդ օրը դմփցնեն այդ կառավարություններին, ինչպես լինում է Ֆրանսիայում եւ այլն, անվստահության քվեարկությամբ կամ քաղաքական ճգնաժամով, բայց մեր նման Չ-կլաս երկրներում, կներեք այդ բառիս համար, բայց դա փաստ է, այս պահի դրությամբ նրանք այդ հեքիաթը գալիս ծախում են։ Դրա համար Նիկոլը վարվեց նույն ձև, Հայաստանում վաճառում է եվրոպական երազանքը, իսկ դրսում դրա մասին ռիսկ չի անի խոսալ, որովհետև մի բանով կտան գլխին առնվազն։ Որովհետև եթե նա դրա մասին խոսա Բրյուսելում, ապա եվրոպական ընտրողները կեթան կբռնեն իրանց եվրոկամիսարների փողկապներից, կասեն տղերք, մադամներ, միսիոներ, դուք մեզ խաբում եք, մենք դեմ ենք Եվրոպական միության ընդլայնմանը դեպի Հարավային Կովկաս։ Դուք ընտրություններին նման բան չեք խոստացել, ձեր ծրագիրը եւ գործունեությունը չի համապատասխանում իրար։ Իսկ դա Եվրոպայում լուրջ չէ, ի տարբերություն Հայաստանի, որտեղ Նիկոլը 21 թվականին հաստատել է մի ծրագիր, իրականացրել է ճիշտ հակառակը եւ առ այսօր իշխանության է։ Այդքն եւս մեկ խաբեություն եւ մանիպուլյացիա Նիկոլի կողմից, որ Բրյուսելում նա խոսում է այլ բառապաշարով եվրոպական հեռանկարի մասին, իսկ Հայաստանում բոլորովին այլ։ Եվ ճիշտը բնականաբար Բրյուսելն է, որովհետև Հայաստանում նա խաբում է ձեզ եվրոպացիների աջակցությամբ, համաձայնությամբ, սատարմամբ, իսկ Բրյուսելում դա անել չի կարող։ Հաջորդը, հաջորդ խոսակցությունը, որ նա տարավ այն մասին է, որ Հայաստանը ուզում է միանալ նաև, հա, ի դեպ, ծրագրերի հետ կապված։ Ուրեմն Եվրոպական միությունը Global Gateway ծրագրի շրջանակներում, բացի 3 հայաստանյան պրոյեկտներից, որոնք արդեն ես ձեզ թվարկեցի, հիշեցնեմ, դա Հյուսիս-Հարավի Սիսիան-Քաջարան հատվածն է, Երևանում լոգիստիկ եւ մաքսային կենտրոն եւ Սյունիքում լոգիստիկ եւ մաքսային կենտրոն, իրականացնում է նաև տարածաշրջանային պրոյեկտ Վրաստանի եւ Ադրբեջանի համար նաև, որը կոչվում է Black Sea Connectivity Submarine Electricity Cable, Submarine Electricity Cable, այսինքն մալուխի ծրագիր է Սև ծովի հատակով, որը կապելու է ալտերնատիվ կանաչ էներգետիկայի արտադրող Հարավային Կովկասը Եվրոպական միության հետ։ Դա էներգիայի արտահանման համար է։ Այս ծրագրի մեջ Հայաստանը ունի հսկայական պոտենցիալ միանալու այս ծրագրին, բայց ինչու դրա մասին շատ չի խոսվում։ Շատ պարզ պատճառով։ Հայաստանը միակ ատոմային նուկլեար երկիրն է մեր տարածաշրջանում, Հարավային Կովկասում ի նկատի ունեմ, Թուրքիան եւ Իրանը չհաշված։ Մեր ատոմակայանի վրա Նիկոլը կրկին ղումար է խաղում գեոպոլիտիկ, գիտեք, որ այդ իր գեոպոլիտիկ խաղերը, ավանտյուրաները տարածվում են նաև ատոմային էներգետիկայի ոլորտում, եւ հիմա ձեզ փորձում են կամ մանրից, այսպես ասած, համոզել, որ մեզի բմբուլ պետք չէ, մեզի մեծ էլեկտրոկայան պետք չէ, մենք տենց մինի ռեակտորներով, մոդուլային կայաններով յոլլա կգնանք, այն դեպքում, որ ամբողջ աշխարհում ատոմային էներգետիկան ապրում է վերելք, որ անգամ նման IT գիգանտները, ինչպիսին են Google-ը, Amazon-ը եւ այլն, իրենց սեփական մինի ատոմային ռեակտորներն են կառուցում հիմա, որովհետեւ այդ database-երի, տեղեկատվական կենտրոնների էներգասպառումը այնքան մեծ է, որ այո, այլևս ձեռք է տալիս ունենալ, ամեն ֆիրմա մեծ կարա ունենա իր փոքր մինի ռեակտորը, Նիկոլը այդ նույն կտերը տալիս է մեզ, որովհետև իրականում Հայաստանին պետք է, ես վստահ եմ դրանում, աշխարհաքաղաքական եւ աշխարհատնտեսական տեսանկյունից մեզ պարզապես օդի ջրի պես հարկավոր է իրական նորմալ մեծ ատոմակայան, ժամանակակից, նոր կառուցված եւ ոչ թե ֆինտիֆլյուշկեք, տենց բանի տրամաբանության մեջ, այդ ոնց է կոչվում, դվիժոկի տրամաբանության մեջ ատոմակայան մեզ պետք չէ փոքր մոդուլային տանովի բերովի, մեզ պետք է նորմալ ատոմակայան, որպեսզի մենք մնանք էներգիայի արտահանող երկիր, որպեսզի մեր տնտեսությունը ապագայում ունենա էներգիայի սեփական աղբյուր եւ որպեսզի մեր էներգիայի ավելցուկը կարողանանք այս կաբելով, որ եվրոպացիք կառուցում են Սև ծովի տակով, ստորջրյա կաբելով արտահանենք Եվրոպա։ Ադրբեջանը 2 միլիարդ եվրոյի եվրոպական ներդրում է ստանում կանաչ էներգետիկա, այսպես ասած, էներգիայի արտահանման համար եւ դա ցավոք սրտի անելու է Արցախի զավթված տարածքներում ալտերնատիվ էներգետիկա զարգացնելու հաշվին, սա ուրիշ խոսակցություն է։ Այսինքն Ադրբեջանը Եվրոպայի հետ ավելի նպատակային ու լուրջ ծրագրեր է իրականացնում, իսկ Հայաստանը ունենալով վրացիների միջոցով եւ շնորհիվ այդ էլեկտրոէներգիան արտահանելու նոր կաբել, որը ստեղծվում է հիմա, հրաժարվում է իր երկրում ատոմային էներգետիկայի միջոցով էներգոարտադրության մեծ ծավալների հնարավորությունից եւ նորից կրկնեմ, ատոմակայանի նոր ատոմակայանի կառուցումը վերածում է դվիժոկ առնելու տրամաբանությանը, մի հատ պուճուր պերենոսկով աշխատող դվիժոկ, այսպես ասած, որը կրկին ազգային շահերի դավաճանություն է, որովհետև էներգակախյալ Հայաստանը երբեք չի եղել այս տարիների մեջ, ինչ ատոմակայանը վերագործարկվել է, այն 90-ականների սկիզբը հանած, Հայաստանը մշտապես եղել էներգիա արտահանող երկիր, էլեկտրոէներգիա եւ այդ էլեկտրոէներգիայի արտահանման համար ունենալով հսկայական պոտենցիալ, նաեւ եվրոպական ենթակառուցվածքներ, մեր այսօրվա ռեժիմը նաեւ այդտեղ է մեզ տանելու հիմա էլ ոչ միայն գեոպոլիտիկ ստրկացման, այլ նաեւ էներգետիկ ստրկացման։ Այս մասին եւս Նիկոլ Փաշինյանը ասաց իր խոսքում, զրո անդրադարձ կատարեց։ Եվ վերջինը, նա հիշատակեց Եվրոպական Միության Սևծովյան ռազմավարությանը, Black Sea Strategy ռազմավարությանը միանալու իր ցանկության, իր հեռանկարի մասին։ Ես այդ Black Sea Strategy կարևոր փաստաթղթի մասին ունեմ հրատարակված հոդված դեռ կալանքի ժամանակ, կդնեմ այս վիդեոյի տակ, որպեսզի հիմա ամբողջ հոդվածը չպատմեմ, ասեմ, որ այդ Black Sea Strategy-ին միանալու հայաստանյան որևէ շահ չկա։ Այդ հոդվածը կկարդաք, կտեսնեք, որ այդտեղ էլ Նիկոլ Փաշինյանը ձեզ, մեզ բոլորիս խաբելու է, խաբում է եւ եվրոպացիներին հաճոյանալու համար, որպեսզի կարողանա անխափան կեղծի ընտրությունները, որպեսզի կարողանա ավելացնի քաղաքական բանտարկյալների քանակը Հայաստանում, որպեսզի անպատիժ մնա ժողովրդավարական բազմաթիվ ճչացող խախտումների պարագայում, որպեսզի եվրոպական եւ արևմտյան աչքերը առհասարակ չտեսնելու տան այն ամենը, ինչ կատարվում է Հայաստանում այսօր Սամվել Կարապետյանի, սրբազանների, ազգային ժողովի պատգամավորների, Արցախի եւ Հայաստանի զոհված մեր զինվորների, ծնողների եւ հարազատների, առհասարակ Նիկոլի դեմ խոսացող քաղաքացիների պարագայում Նիկոլ Փաշինյանը պատրաստ է խաղալ խալխի խաղ, դրսի խաղ, դրսի շահ սպասարկել, որպեսզի կարողանա մեր երկրում պահպանի իր իշխանությունը։ Ну, այս մասին բնականաբար շատ ենք խոսել, այդ թվում ես, եւ էլի նոր փաստերի պարագայում կրկին այս հարցին կանդրադառնամ։ Եզրափակելով խոսույթս, Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունները երբեք այսքան ցինիկ չեն եղել, ինչպես այսօր են, որովհետև ժամանակին 17 թվականի նոյեմբերին Սերժ Սարգսյանի օրոք եւ շնորհիվ նախապատրաստված եւ ստորագրված ՍԵՊԱՆ, որը հիմքն է Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունների, որտեղ կա Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հայանպաստ, այն է ժողովրդի ինքնորոշման իրավունքի սկզբունքը ամրագրող, 27 երկրների խորհրդարաններում, կներեք, անգամ 28, որովհետև այդ ժամանակ նույնիսկ Մեծ Բրիտանիայի խորհրդարանն էր վավերացրել այդ պայմանագիրը, այդ փաստաթուղթը կյանքի չի կոչվում, ոչ մի բաղադրիչով ժամկետում կյանքի չի կոչվում։ ՍԵՊԱ-ի մասին ասեմ, որ կատարողականը ՍԵՊԱ-ի այս պահի դրությամբ ոչ թե ամբողջ ծավալի, այլ այն տարիների, որ պետք է կատարվեր, այսինքն ոչ թե ամբողջի, այլ ինչ պետք է արվեր մինչև այս ընթացքը, ընդամենը 40% է։ Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունները երբեք այսքան ցինիկ չեն եղել, Հայաստանը երբեք այսքան, կներեք բառիս համար, խուրդա պետություն չի եղել միջազգային ասպարեզում, այդ թվում եվրոպականում, եւ Հայաստանի որևէ ղեկավար երբեք իր ժողովրդին այսքան չի նսեմացնել, դնելով հեշի տեղ, այդ թվում միջազգային ամբիոններից։ Այսքանն է ուզում ձեզ հաղորդել, հարգելի հետևորդներ, հայրենակիցներ, խոստացած հղումները կդնեմ վիդեոյի տակ, եթե օգտակար եք համարում նման բովանդակային վերլուծությունները, զրույցները, հատկապես արտաքին քաղաքական իրադարձությունների պարագայում, խնդրում եմ հավանել եւ տարածել այս տեսանյութը, գրել ինձ եւ այս պոստի տակ, իսկ ով չի կարող նաեւ անձնական նամակով, միացեք նաեւ Instagram-յան իմ էջին, գնալով ցանցային տիրույթում եւ իմ եւ իմ հանրապետական մյուս ընկերների, գործընկերների ներկայությունը մեծանում է։ Եղեք մեզ հետ, եղեք տեղեկացված եւ մնացեք հայ։ Շնորհակալ եմ։